Էդուարդ Շարմազանովը համաձայն չէ Ռոբերտ Քոչարյանի 3 արտահայտածան մտքի հետ, որ ապրիլյան հեղափոխության պատճառը 2015 թվականի սահմանադրական բարեփոխումներն էին, և Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետով իշխանության ղեկին մնալը։ Ռոբերտ Քոչարյանը բառացիորեն ասում է, Սերժ Սարգսյանը չպետք է իշխանությունը պահպանելու փորձեր ձեռնարկեր։ Ինչ ժամանակ 3-րդ սրոկին, ապրիլի 18-ի դերությամբ Սերժ Սարգսյանի այստեղ ընտրվելը բխում էր Հայաստանի Հանրապետության պետական շահից, քանի որ կրկնել եմ, հիմա էլ եմ կրկնում, այն ժամանակվա ռեալիաներով, իրականությամբ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ստացել էր ընտրություններում քաղաքական մեծամասնություն, և ըստ պարլամենտական համակարգի սահմանության մենք պետք է որոշեինք ու մենք վստահում վարչապետի պաշտոնը։ Ուստի հարգանքով վերաբերելով հարգելի պարոն երկրորդ նախագահի կարծիքին, բնականաբար չենք իսկ այդ դիրքորոշումը։ Անմիջապես հետո Էդուարդ Շարմազանովը հասկացնում է, որ Ռոբերտ Քոչարյանի հետ չհամաձայնվելը չի նշանակում, որ հանրապետականը չի համագործակցի նրա հետ։ Իմ խորին համոզմամբ երկրորդ նախագահ ասելիք և անելիք ունի քաղաքականության մեջ։ Հեղափոխության պատճառների մասին պարոն Շարմազանովն այլ դիրքորոշում ունի։ Նախին ապրիլյան իրադարձությունները հեղափոխություն չի համարում, այլ իշխանափոխություն, նույնիսկ հեղաշրջում, իսկ դա տեղի ունեցավ, որովհետև հանրապետականն այդ օրերին կրավորական կեցվածք ընդունեց։ Փաշինյանը դարել է վարչապետ, իմ խորին համոզմամբ շանտաժի և սպառնալիքի ալիքի տակ։ Պատգամավորներին հանդեպ։ Խորհրդարանի փոխնախագահը վստահեցնում է, որ իշխանափոխությունից 3 ամիս հետո Հայաստանում որևէ էական առաջխաղացում չի եղել, իսկ իշխանության ներկայացուցիչ Հովիկ Աղազարյանը նրա հետ համաձայն չէ։ Նոր ձևավորված իշխանությունները չեն կարող շատ կարճ ժամանակամիջոցում լուծել այնպիսի հարցեր, որ մենք ուզում ենք, որ լուծվի։ Ելքական պատգամավորը չի վիճարկում Քոչարյանի այն համոզմունքը, որ հեղափոխության պատճառը Սերժ Սարգսյանի իշխանության գլխին մնալու ծարավն էր, ի վերջո հենց երրորդ նախագահն էր խոստացել վարչապետ չառաջադրվել։ Սերժ Սարգսյանը իր ասածների պահվածքի մեջ հետևողական չէր, առավելևս որ ամեն ինչ ուղեկցվում էր նաև ոչ ճիշտ տնտեսական քաղաքականությամբ, կոռուպցիան աննախադեպ մակարդակեր հասել։ Պարոն Աղազարյանը համաձայն է նաև Ռոբերտ Քոչարյանի մեկ այլ գնահատականի հետ. Այն երկրներում, որտեղ հեղափոխություններ են եղել, տնտեսական ոչ մի առաջընթաց չի գրանցվել, բայց Հայաստանում տեղի ունեցած այդ երկրների հեղափոխությունների հետ ընդհանուր ոչինչ չունի։ Մի կողմից այո, տեղի ունեցել հեղափոխություն, այն իմաստով, որ արմատական ձևով փոխվել է իշխանական վերնախավը, բայց մյուս կողմից դա արվել է բացարձակապես օրենքների շրջանակներում, և դա արել է ժողովուրդը իր մեծամասնության ցանկությամբ։ Հեղափոխությունն ավարտված համարելու համար ըստ Հովիկ Աղազարյանի մեզ մնացել են միայն խորհրդարանի արտահերտ ընտրությունները։ Փոխարենը հանրապետական Վարան Բաղդասարյանը վստահ է, որ արտահերտ ընտրությունները պարտադիր չեն։ Ես չեմ կարծում, որ եւ նրա ականատեսը դուք կգնդեք, որ հաջորդ ազգային ժողովը արդյոք ավելի քաղաքական կլինի, քան այս ազգային ժողովը։ Անդրադառնալով Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետով ղեկավար լինելը սխալ համարելու Քոչարյանի մտքին, ՀԱԿ խմբակցության ղեկավարը համամիտ է, որ շարժման պատճառներից մեկը նաև Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետ գնալն էր։ Բայց ես թվում եմ, որ ցանկացած պարագայի դեպքում անխուսափելի էր, եւ պետք է իրենք իրեն շարժումը անել։ Իդեպ պարոն Բաղդասարյանը ֆանտաստիկայի ժանրից է համարում այն տեղեկությունները, թե մարտի 1-ի գործով առայժմ որպես ՎԿ հանդես եկող Սերժ Սարգսյանը վերջնականապես լքել է Հայաստանը։